Իսկ ահա ինչ վերաբերում է Վալենսիա հայությանը, բարի բախտաբար պետք է նշեմ, որ այստեղ ոչ միայն մահացության, այլև վարակվածության դեպքեր չեն գրանցվել հայ համայնքում. Պետք է ցավով նշենք, որ այն միջոցառումները, որոնք ծրագրել էինք կատարել ապրիլ, մայիս, հունիս ամիսներին, ցավոք սրտի հետաձգվել են, իհարկե հասկանալի պատճառներով. Հայկական կիրակնօրյա դպրոցի իր աշխատանքները շարունակում է, դասեր անցկացնում ենք հեռավար, երեխաները տանը կատարում են տնային աշխատանքները, գրում են, կարդում են և հետո ձայնագրում և նկարում են և ուղարկում են խմբերին, մեր հայկական դպրոցի խմբին, և այնուհետև այն տեղադրում ենք մեր կայքէջում և Ֆեյսբուքյան էջում։ Նաև նշեմ, որ Վալենսիայի հայությունը ընդհանուր առմամբ Միսլատայի, Վալենսիա հենց քաղաքի, Կուերայի, Սուեկայի, Կարկախենտի, մյուս շրջանների հայությունը ոչ միայն ճիշտ ձևով է իրականացնում կարանտինը, լսում է կառավարության հորդորներն ու խնդրանքը, այլ նաև աջակցում է հենց ուժային կառույցներին, հիվանդանոցների աշխատակիցներին, նրանք օգնում են ծերերին, ուտելիք են տրամադրում, երբ որ հարկ է լինում, ինչպես նաև դիմակներ են պատրաստում, այս բոլորը բարեգործական հիմունքներով։ Եվ այսքանը թերևս, ցանկանում եմ բոլորին առողջություն և մի քիչ էլ դիմակ